Դրամբացնի ստում բարձրագույն դատական խորհուրդը քննության է առնում արդարադարձության նախարարի միջնորդությունը Երևան քաղաքի առաջին Ադյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր Արթուր Ստեփանյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ։ Նիստերի քարտուղարի խնդրում եմ զեկուցել դատական նիստի ներկայացնող անձանց և նրանց ներկայացուցիչների վերաբերյալ։ Բարձրագույն դատական խորհուրդը խորհրդի բոլոր անդամները մասնակցում են ամբողջ կազմով ընդհանուր քննությունը։ Բոլոր այս փաստաթղթերը անհրաժեշտ իմ սեղանին են, եթե գործընկերները ցանկանան ծանոթանալ։ Հարցս ուղղեմ արդարադարձության նախարարությանը, հաշվի առնելով, որ դատական օրենսգիրքը սահմանում է, որ եթե կարգապահական վարույթի նյութերը բարձրագույն դատական խորհուրդ ուղարկելուց հետո վարույթ հարուցած մարմնին հայտնի են դարձել հանգամանքներ, որոնք բարելավում են դատավորի վիճակը կամ բացառում նրան կարգապահական պատասխանության ենթարկելը, խնդրում ենք այդ մասին տեղեկացնել, եթե կան նման հանգամանքներ։ Շատ լավ, որևէ միջնորդություն կողմերից կա այս պահին? Չկա։ Այդ դեպքում լսենք արդարադարձության նախարարության միջնորդությունը։ Ընդգիլի խորհուրդ, արդարադարձության նախարարի կողմից բարձրագույն դատական խորհուրդ միջնորդություն է ներկայացվել կարգապահական պատասխանատվության ենթարկելու Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր պարոն Արթուր Ստեփանյանին, ձեր թույլտվությամբ բակիշ ներկայացնեմ միջնորդությունը։ Նախ նշեմ, որ կարգապահական վարույթ հարուցելու առիթի հանդիսացել փաստաբան Քրիստինե Ավակյանի կողմից արդարադարձության նախարարի ներկայացված հաղորդումը, որ ներկայացվել է 2022 թվականի սեպտեմբերի 7-ին արդարադարձության նախարարությունը համապատասխան օրենքի պահանջներով ուսումնասիրության ենթարկել հաղորդումը և հաղորդման հիման վրա 22 թվականի նոյեմբերի 25-ին դատավորի նկատմամբ հարուցել է կարգապահական վարույթ։ Վարույթի շրջանակներում գտել ենք, արգելի խորհուրդ, որ դատավորի կողմից թույլ են տրվել դատավորական իրավունքի նորմերի խախտումներ, մասնավորապես ըստ մեզ խախտվել է դատավորի կողմից քաղաքացիական դատավորության օրենսգրքի 210-րդ հոդվածի 2-րդ մասի, 179-րդ հոդվածի 1-ին և 2-րդ մասերի պահանջները, այն է աշխատանքային վեճով գործի քննությունը և լուծումը դատավորի կողմից իրականացվել է օրենքով սահմանված ժամկետից ավելի քան 1 տարի 8 ամիս անց, գործով եզրափակիչ դատական ակտը հրապարակել է օրենքով սահմանված ժամկետից ավելի քան 1 տարի անց, եզրափակիչ դատական ակտի օրինակը հայցվորին և պատասխանողին տրամադրվել է օրենքով սահմանված ժամկետից ավելի քան 1 տարի անց, որպեսի պայմաններում ըստ մեզ նաև այս թույլ տրված խախտումները հանգեցրել են դատական օրենսգրքի 69-րդ հոդվածի 1-ին մասի 1-ին կետի և 73-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետում ամրագրված վարքագծի կանոնների խախտման։ Նշեմ, որ դատավորը կարգապահական վարույթի ընթացքում օգտվել է բացատրություն ներկայացնելու իրավունքից և նախարարին ներկայացրել է համապատասխան բացատրություն։ Բացատրության վստահությամբ չի հերքվել, որ թույլ է տրվել դատավորական դատական ակտը ուշ է տրամադրվել և քաղաքդատ օրենսգրքի համաձայն երամսյա ժամկետի ընթացքում գործը չի քնվել, սակայն դատավորի կողմից մի շարք հանգամանքներ են վկայակոչվել, որոնք ըստ իրեն նաև պատճառ են հանդիսացել ըստ էության այդ դատավորական խախտումները թույլ տալուն, տարբեր պատճառներ են մատնանշվել, մասնավորապես նշվել է դատավորի մի քանի անգամ արձակուրդում գտնվելու հանգամանքը, մի որոշ ժամանակահատված կարծես թե դատավոր Ստեփանյանն ունեցել առողջական խնդիրների դրա վերաբերյալ ներկայացրել է անաշխատունակության թերթիկ, դատավոր բացատրությամբ նաև այլ հանգամանքներ մատնանշել, որոնց վերաբերյալ համասն միջնորդությամբ դիրքորոշում արդարադարձության նախարարը ներկայացրել է և նաև ըստ դատավորի կարգապահական վարույթի ընթացքում կարգապահական վարույթ հարուցելիս նախարարը խախտել է կարգապահական վարույթ հարուցելու ժամկետները, դրա վերաբերյալ միջնորդության մեջ հողում ենք արել հենց նույն բարձրագույն դատական խորհրդի կողմից 2022 թվականի նոյեմբերի 24-ին կայացված որոշումը, եթե չեմ սխալվում, հենց պարոն Ստեփանյանի գործով կամ այլ գործով, որտեղ որ ըստ էության այդ հարցին անդրադարձ կատարել է բարձրագույն դատական խորհուրդը և այս մասով գտնում ենք, որ ժամկետների խախտում թույլ չի տրվել, անդրադառնալով մեղքի ձևին գտել ենք, որ դատավորի կողմից խախտումները թույլ
թույլ են տրվել կոպիտ ամփոփությամբ եւ այս եւ այլ փաստական ու իրավական հիմնավորումներով նախարարորոշում է կայացրել միջնորդություն ներկայացնել բարձրագույն դատական խորհուրդ դատավար Արթուր Ստեփանյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Նախ դիմենք դատավորին, պարոն Ստեփանյան, հարցեր ունեք, շնորհակալություն, խորհրդի անդամները հարցեր ունեն, հարցեր չունենք, այդ դեպքում խոսքը փոխանցենք դատավորին, պարոն Ստեփանյան, հարցեք։ Շնորհակալություն, հարգելի խորհուրդ, ցանկանում եմ գրավոր դիրքորոշում ներկայացնել, դա ներկայացված միջնորդության կապված, մեկ օրինակ փոխանցեմ ձեզ, մեկ օրինակը արտահանության նախարարի ներկայացրին, եւ եթե դեմ չեք, հակիշ ներկայացնեմ դիրքորոշման բովանդակությունը, նկատմնալով, որ մեծ համասամբ պարունակում է բացատրությանս մեջ նշված հանգամանքները, մի քանի հանգամանք ավելի նշվել սույն դիրքորոշման մեջ, դեմ չեք, որպեսզի հակիշ ներկայացնեմ։ Նախ ցանկանում եմ առաջադրել որ ամենաառաջի հերթին, որ իմ գնահատմամբ տվյալ դեպքում նշված ինձ վերաբերված ենթադրյալ խախտումը ունի օբյեկտիվ պատճառներ, դա բոլորիս քաչ հայտնի գերսահմանվածությունն է, դրա մասին շատ է խոսքել, չեմ ուզի շատ տարբեր փաստարկներ բերեմ, ուղղակի որպես առաջին ցանկանում եմ նկարագրել գերսահմանվածությունը։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ ճիշտ է, աշխատանքային օրենքը քաղաքացիական դատավարության օրենքը սահմանում է, որ աշխատանքային վեճերը պետք է քննվեն երեք ամսյա ժամկետում, բայց ուզում եմ նշել, որ հա նաև դատավորների գերսահմանվածության հանգամանքով պայմանված եւ օրենսդրական կարգավորումների պայմաններում, մասնավորապես որ եթե պատասխանող կամ դատարանության որևէ մասնակից պաշտպան ծառայություն, հա օրենսդիր այդ ծառայության տարբերակը սահմանում, որի համար եւս տևական ժամանակ է պետք եւ այս ամենի ինչի արդյունքում պրակտիկայում գրեթե հնարավոր չի, որ երեք ամսյա ժամկետում աշխատանքային վեճերով դատարանը գործիքնությունը ավարտի եւ դատական ակտ կայացնի։ Ես սա ասելով ոչ թե ուզում եմ, այսպես ասած, իմ կոլեգաներին, հա, վադրության մեջ նույն բոլորս ենք, այսպես նորակի ուզում օբյեկտիվ պատկերը ձեզ ներկայացնել, միգուցե սա կարող է նաեւ իմ քանդիսանալ ենթադրյալ օրենսդրական փոփոխության համար, որպեսզի պայմանականորեն ավելի երկար ժամկետ նախատեսվի աշխատանքային վեճերը քննելու համար։ Իհարկե, օրենսդրի դրամաբանությունը հասկանում, բայց դա ֆիզիկապես իրագործելի չի, առավել ցանկանում եմ նշել, որ իրականում ես ընդունում եմ այն փաստը, դա այսինքն չընդունելու ողջամիտ չեմ համարում, որ իրականում հայցադիմ ընդունել եմ վարույթ նշված ժամանակ եւ գործիքնությունը ավարտվել է շուրջ 11 ամիս անց, ինչտեղ պետք է ավարտվեր 3 ամսվա ընթացքում։ Ես համաձայն չեմ այն մոտեցման հետ, որ գործիքնությունը տևել է 18 ամիս կամ 1 տարի 8 ամիս, չեմ հիշում, ես այն կարծիքին եմ, որ գործիքնությունը ավարտվել է 11 ամիս անց, երբ որ ես գործիքնությունը հայտարարում եմ ավարտված եւ նշանակել եմ դատական ակտի հրապարակման օրը, այդ դրանից հետո արդեն հրապարակման օրը դատական ակտը դատական իշխանության պաշտոնական կայքում չհրապարակվելու պայմաններում արդեն ընդհատվել է ողջամիտ ժամկետի խախտման փաստը եւ սկսել է հոսել դատական ակտը ուշ տրամադրելու խախտումը։ Հակառակ դեպքում ստացվում է, որ 1 տարվա ժամանակահատվածում հա դատական ակտը ուշ տրամադրվել 1 տարի հետո։ Հակառակ դեպքում ստացվում է 1 տարվա ժամանակահատվածից վերագրվում է ինչպես որպես գործիքնության տևողության խախտում, այնպես էլ դատական ակտը ուշ տրամադրելու խախտում, այսինքն մեկ առարկի համար երկու պատասխանատվություն, որը որ իմ գնահատում չի բխում օրենսդրության պահանջներից։ Տվյալ դեպքում բացի իմ կողմից նշված հանգամանքներից ես ըստ իս ունեցել եմ օբյեկտիվ հանգամանքներ, քանի որ 11 ամսվա ընթացքում շուրջ 3 ամիս գտնվել եմ արցակուրթում անաշխատունակության մեջ, նաև վերապատրաստման դասընթացների մասնակցել, ճիշտ է 5 օր է, բայց ամեն դեպքում ցանկացած պաշտ ճիշտ է, որ վկայակոչվի նախարարի ներկայացնել, նախարարի որոշման մեջ նշված էր, որ իմ անունը նշված ցանկում առկա չէ, ես ես տրամադրեցի հաջորդ էջում իմ անունը, այդ ժամանակացույցի 5 օր է, բայց ամեն դեպքում, որ ճիշտ է, բոլորս իմանանք։ Նաև որոշ միջնորդության մեջ խոսք կար, որ հետաձգումները ոչ պատշաճ են կատարվել, ցանկանում եմ նշել, որ ես հետևել եմ այն սկզբունքին, որ շատ, այսինքն շատ հաճախ դատավորները երկընտրանքի առաջ են կանում ես ծանրաբեռնվածության պայմաններում։ Մի դեպքում արտադատական տարհանդիսացող ողջամիտ քննության ժամկետի պահպանումն է, մի դեպքում կրկին արտադատական տարհանդիսացող ձեռքերի հավասարության սկզբունքի պահպանումն է, կողմերի հավասարության սկզբունքի պահպանումն է, եւ տվյալ դեպքում ես երկընտրանքի առաջ եմ կանգնած եղել, արդյոք բնականաբար 3 ամսյա ժամկետը արդեն ավարտված եղել, բայց եթե դատականից հետաձգել եմ, ես փորձել եմ ապահովել
կողմերի հիմնար իրավունքները, ինչպես նաև նմանատիպ մոտեցում ունի բարձրագույն դատական խորհրդի մի շարք որոշումները, որ գործի քննության ժամկետների խախտումը կարող է արդարացված համարվել, երբ որ դա պայմանավորված է դատավարության մասնակիցների հիմնար իրավունքների պաշտպանությամբ։ Ես փորձել եմ դա անել, իհարկե դա ևս գտնում եմ, որ պետք է ողջամիտության սահմանները մանի արվի, և գնահատում դա ողջամիտ է։ Նաև ցանկանում եմ առանձնանալ դատական ակտը, ուշ դատական համապատասխան կայքում տեղադրելուն և հայցվելուն ուշ ուղարկելու հանգամանքին։ Իրականում դա փաստ է, որ դատական ակտը հրապարակման օրը նշանակվել է X օր, և դատական ակտը դատական կայքում տեղադրվել է Y օր, և կողմերը ստացել են էլի ոչ հաջորդ օրը։ Բայց այս առումով ցանկանում եմ վկայակոչել հենց իմ նկատմամբ 2022 թվականի նոյեմբերի 24-ին ՄԴԽ որոշումը, որի համաձայն ենթարկվել են կարգապահական պատասխանատվության, այդ ժամանակ նշված որոշման բարձրագրվել է, որ ես դատական ակտը կրկին ուշել տեղադրել 1 տարի 7 ամիս անց, և կրկին դատավարության մասնակիցներին ուշեմ ուղարկել։ Ցանկանում եմ նշել, որ սույն դեպքում դա 1 տարի է, իհարկե ես դա հիմա որպես այդպես հպարտությամբ չեմ ասում, որ 1 տարի 7 ամիս չէ 1 տարի, այլ ցանկանում եմ նշել, որ ամենաշատը ես եմ դա ինձ վատը զգում, և ես ինձ հետ է հաճ, որ ես կայացնում եմ դատական ակտ և դատավարության մասնակիցներին ուղարկում եմ ուշացումով կամ ուշը տեղադրում դատավեք Skype-ում։ Ուղղակի խնդիրը հետևյալն է, որ ես գտնում եմ օրից ինձ կախված ամեն ինչ անում եմ, աշխատելով շաբաթը 6-ից 7 օր, օրը 12-ից 14 ժամ, փորձում եմ իրականացնել որակյալ արդարադատություն, և բնական ցավոք սրտի նաև ժամկետներ հետ ուժում եմ, բայց ժամկետների հետ ուժումը, ինչպես նշեցի, առաջերտին պայմանված է երսանանալումացյան հանգամանքով։ Հիմա ինչի վկայակոչեցի ՄԴԽ-ից որոշումի նկատմամբ կայացված, քանի որ այս 1 տարվա ժամանակահատվածը ամբողջությամբ տեղավորվում է նախորդ 1 տարի 7 ամսվա ժամանակահատվածում, մի քանի օր ընդամենը ոնց ուշը ավարտվել, ստացվում է, որ ես նույն ժամանակահատվածում նույն առարկի համար, նույն հիմքով կարգապահական խախտման համար կրկին իմ նկատմամբ կարգապահական վարույթ է հարուցված, գտնում եմ, որ դա չի բխում դատական օրենսգրի սահմանադրական օրենքի պահանջներից, մասնավորապես վկայակոչել եմ նույն օրենսգրքի 147 հոդվածի 6-րդ մասի 4-րդ կետը, նաև գտնում եմ, որ ըստ էության մենք բոլորս գիտենք, որ ենթադրյալ պատիժն էլ պետք է նպատակին ծառայի, և եթե նույն ժամանակահատվածի համար ես արդեն ես ստացել եմ 1 նկատողություն, գտնում եմ, որ տվյալ դեպքում որևէ կարգապահական պատասխանատվության արդյունքով, հա, բացասական արդյունքով ելքը ըստ էության չի ծառայի իր նպատակին, ինչ ամենագրված է, ինչ դրված է դատական օրենսգրի սահմանադրական օրենքի հիմքում։ Միաժամանակ ցանկանում եմ արձանագրել, որ թեև վերոգրյալ իմ գնահատման բավարար է կարգապահական վարույթ ենթարկելու մասին մի շնորհությունը մերժել համար, ցանկանում եմ առանձնանալ նաև նվազ կարևորությանը, նվազ կարևորությունը ասելով ես մնավ չեմ նսեմ ասում, հա, այն հանգամանքը, որ բնականաբար, եթե դատավարության մասնակից դատական ակտի ուշ է ստացել, թեկուզ 1 օր, դա խախտում է, և դա դատարանները, արդարադատություն իրականացնող մարմինները պետք է փորձեն թույլ չտան։ Բայց բոլորս գիտենք, որ նման պայմաններում, հա, այս իրավիճակում ցավոք սրտի դա հնարավոր չի անել, իմ նշած հանգամանքներով պայմանված, այդ տեսանկյունից չէի ուզում, այլ ցանկանում եմ նվազ կարևորության առանձնանալ բարձրագույն դատական խորհրդի մի շարք որոշումներով արձանագրված և չափորոշից սահմանած նվազ կարևորության հանգամանքին, և իմ գնահատմամբ սույն վարույթը իր բոլոր չափանիշները համապատասխան է բարձրագույն դատական խորհրդի կողմից ծանոթված որպես նվազ կարևոր դիտվելու չափանիշներին։ Չեմ ցանկանում ծառայել և խորհրդին և դատավարության մասնակիցներին, գրավոր դիրքորոշում ես ներկայացրել եկից նյութերով, ես այս ամենի արդյունքում միջնորդում, որպեսզի միջնորդությունը մերժվի։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, համեցեք բանացրեք ձեր տեղը։ Հարցեր կապարության կողմից կան։ Չկան, շատ լավ։ Բարձրագույն դատական խորհրդի անդամների կողմից հարցեր, եթե չկան, մյուս գործընկերների մոտ, ես ուզում եմ 1-2 հարցով հստակեցնեմ այն, ինչ որ դուք արդեն ձեր խոսքում նշեցիք։ Կարող ենք ընդունել, որ դուք համաձայն եք այդ փաստի հետ, որ կա խախտում։ Ես եք պարոն Մուրսյան, քաղաքացիական դատավարության օրենսգրքը հստակ սահմանում է, որ պետք է աշխատանքային վեճը քննվի 3 ամսում, փաստ է, որ դա քննվել է 11 ամսում։ Եվ նաև ընդունում եք, որ կա մյուս խախտումը դրամատրման հետ կապված ժամկետի։ Նույն քաղաքացիական դատարանը ինչպես սահմանում, որ պետք է դատական ակտը նույն օրը հրապարակվի հրապարական նշանակված դատական իշխանության պաշտոնական կայքում, և եթե նույն օրը չի, ապա հաջորդ օրը դրամատրման դատարանը մասնակցեն։ Փաստ է, որ տեղադրվել է կայքում 1 տարի 5 ամիս անց, փաստ է, որ դատարանը մասնակիցները ստացել են 1 տարի 5 ամիս անց։
Պարոն Ստեփանյան, ես իմ հարցերի նպատակ ավելի շատ հիմնականում ենք նման հարցեր տալիս ենք, որպեսզի մեր մոտ ինչ-որ մոտեցում ձևավորվի, բայց նաև ես ուզում եմ օգտվել առիթից, քանի որ դուք որպես դատավոր, ինչպես նշեցիք, տքնաճան աշխատում եք օրեր, շաբաթներ շարունակ, տարիներ շարունակ եւ նաեւ հանրությունը հետեւում է եւ ունենում է դժգոհություններ, երբ ծառայաբեռնվածության պատճառով լինում են ուշացումներ, իսկ երբեմն այդ ուշացումները չափազանց երկար են տևում, ես այստեղ շեշտում չափազանց երկար արտահայտությունը եւ դրա համար ուզում եմ նաեւ ձեր ներկայությունը լինի բավարարում նաև այն քաղաքացու կամ քաղաքացիների, որոնք դուժել են այդ ուշացման իմաստով, ես ուզում եմ հատուկ շեշտվի, որ դատավորը ընդունում է այդ ուշացումը եւ ցավով է ընդունում այդ ուշացումը, ինչպես եւ մենք ենք ընդունում, որ համակարգային խնդիրներ կան, որոնք պետք է լուծվեն։ Ես ուզում եի դրա համար եւս մեկ անգամ հաստատվել, որ սա նաեւ բարոյական բավարարում է մեր բոլոր քաղաքացիներին, որ դատական համակարգը կույր կամ խուլ չէ իրենց այդ դժգոհությանը եւ ողոքի։ Ասեմ ավելին, ես որ հանրությունը դժգոհում եմ, եւ երբ որ ասենք մեր քուլիսային խոսակցության ժամանակ ինչ-որ մեկը ասում, ես նեղում եմ, որ ինչի դժգոհեց, հետո հենց այս պահին ասում, ճիշտ ան դժգոհում, որտեղ եթե յուրաքանչյուրիս ամենատարական կենսական սպասարկման տեղում մեկ րոպե ուշացնում են, մենք էլ ենք դժգոհում, իսկ երբ որ մարդու համար կենսական կարևորություն ունեցող դրապական ակտային ուշացումը, բայց տիպավոր դժգոհի նա ինչ պետք է։ Եվ հիմա իմ մյուս հարցը, որը բխում էր այս պատասխանից, որի համար շատ շնորհակալ եմ, անկեղծ խոսելու եւ նաեւ մեզ հետեւող քաղաքացիների համար այդ կարեւոր արձանագրումը անելու համար, բայց կա մյուս հարցը, որ համակարգային ընդհանուր բացական ֆոնի, որի պատճառով նաեւ ձեզ մոտ են լինում որոշակի խնդիրներ աշխատանքի մեջ, կան լինում են բացառիկ դեպքեր, որոնք ավելի վատ են, քան ընդհանուր վատ իրավիճակը։ Արդյոք ճիշտ եմ հասկանում, որ սա այդ բացառիկ վատթարագույն դեպքերից է եւ ավելին է ուշացումը, քան ողջամիտ մնացած դեպքերում կարող է լինել նման ուշացումը։ Այո, ձեր դատական գործերի մեջ արդյոք սա բացառիկ ուշացում չէ։ Բացառիկ, ենթադրում եմ բացառիկ ուշացում է, բայց ես սա չի ասում, շատ վատ, ասենք սա ես իմ գնահատմամբ ան, փորձել եմ անել ինձ կախվածանքի, ինչ ստացվել է, այնպես ինչ ես ստացվել է։ Ես չեմ, ասենք միտում չի եղել ուշացնելու, մոտիվացիա չի եղել ուշացնելու, շահագրգռվածություն չի եղել ուշացնելու։ Այդ որ դրանք ուներ, այդ ժամանակ ինձ խոսել է իմ կողմից առնված ավարտքներ։ Ես իմ գնահատմամբ իմ ներկայացված աշխատանքով աշխատել եմ, փորձել եմ իրականացնել որակային արդարադատություն, ցավոք սրտի ժամկետը ինչի ստացվում։ Եվ իմ վերջին հարցը, արդեն բխեցնելով երկրորդ հարցից, քանի որ սա իսկապես աննախադեպ ուշացում է ձեր իսկ վարույթում եղած գործերի մեջ, իհարկե ես եմ հասկանում, սա բոլորը չեն, որ այսքան տևում են։ Բոլորը չեն եւ համատարած չէ այս ուշացումները։ Դուք նշեցիք, որ նույն ժամանակահատվածում դուք մեկ անգամ արդեն պատասխանատվության ենթարկել եք նույն ժամանակահատվածում եղած ուշացման համար, բայց արդյոք բավարարման տեսանկյունից, այսինքն կոնկրետ այս քաղաքացին կամ այս գործը, որը որ դուժել է այդ ուշացումներից, իրենք բարոյական կամ իրավական հնարավորություն չպետք է ունենան ստանալու առանձին փոխհատուցում այս դատավարության արդյունքում։ Արդյոք մենք կարող ենք ասել, որ եթե քաղաքացի Ա-ի համար ստացվել է ձեզ պատասխանատվության ինչ-որ մի հանգամանք, քաղաքացի Բ քաղաքացու համար դա չպետք է լինի։ Ես եկա նոր ասեմ, իմ գնահատմամբ ենթադրյալ պատիժը, հա, ունի նպատակ։ Նպատակը ես մեկը, որ ենթադրյալ նման հարարքը չշարունակվի։ Այդ տեսանկյունից այնպես ես այն ժամանակ, որ պետք է ինձ պատիժային կոպիտ ասած, նոր հասկանալ որ ուշացնել չի պարզապես։ Չի ստացվել, իսկ հիմա նրա մեջ, ինչպես դուք նշեցիք, դուք էլ եք դուք հասելով պաշտոնական դատական խորհրդի անդունում, որ կա նաև համակարգային խնդիր։ Համակարգային խնդիրների ժամանակ տարբեր դատավորի մոտ տարբեր դրսևորումներ կա։ Մեկը կարող անհարմար ժամանակ պայմանական արձակուրդ չգնա և 20 օրը իրամբերի մեկ տարվա կոլապս։ Մեկը կարող է չգնել եւ այլ եւ։ Ի թիվս նրա նաեւ քաղաքացու ենթադրյալ բավարարությունն է, բայց ուզում հասկանալ նաեւ, եթե ինձ սուբյեկտիվ որպես չլինեմ, էլ ասեմ ես ինձ բան։ Եթե դատավորին պատժում ենք դատական ակտ ուշտալու համար, որտեղ չկա միտում, ասենք չգիտեմ, մոտիվացիա, շահագրգռվածություն, քաղաքացու մոտ ի՞նչն է փոխվելու, այսինքն դա ուզում եմ հասկանալ ինչն է փոխվելու, բացի որ դեպի Ստեփան Արտունի պայմանավորվել է ինչ կարգապահական պատասխանատվության ենթարկեցին կամ չգիտեմ ինչ արծ։ Ուզում ասեմ, դա ես ինչ վաղը որ գնամ աշխատանքի, եթե գնամ, ի՞նչ եմ ավելի լավ աշխատելու։ Նախ օրինակ օգնականս այսօր
vor patrastum e gai nisti, pedehe, aseți, e te da zesc ochni, e ce e până la vedea, se va te zer harcit, se va te zesc ochni, se spun asta pe ansat, e regam sumă, dar pe scalca pe gamba, e te șurci, hazar, ca dar la conterte, e te șurci hazar. Mikhani hazar, data când ahtin ca trei, ahtin vodor, o ce știi, va te vor șum, e va leva, data când ahtin. Este nahot, dar nahot, e te am sumă, mi-e de pe sașa. Sunt că neșeli vor să petca în tu iștan, vor să petca în ce petca voi. Nu în timpul așa cum e. Hai, ma. Stați mai pe sensul că vor ha măcar ca în cantina. Nu impacta să ne iubesc. Care vor hartu pata scana mia gomania, pa este tu când ce treci creditor ca în hart, este sim arța ganco, porțem naiv arța ganchet, gone anza mi pat chiriați mam, cantina este cum, zeci de cum, hastat pata scana tăbuțiune, ci e în hadrum. Data vorin pagelu, cam data vorin informi ban, suit stalu, sankuțun, vor vedea dacă în haita vor data vorin încă test numai ef hântire, ef concret, amagar ca in, ef ca gomis, datarat subiectiv harțel. Haiți ca tinerii, pavar alman harț, ef concret este cum iar ce cem care o hase la harțul de care o irezra pachicelui Tomasel Carțioc. Ia un chiverea ca în manhana la voruțiun ce, vor parța cu intata ca în forti voroșumnere, mai nor hangamanknere, vor psica ca ținere, evident, ia un chiverea pe așpanusan, hamar nor în la voruțiun restanan. E iar că ca n-ai paroia canet, pohatuțman, hântire ca ca ținerin, în depcherum, iar pe ușațumă cam schal actă, voroșa cheie de vancnerea unețel. E etimastov, arțoc, tu ce cătnum, vor anca țăr anzit, țăr handep, de iune, țăr iravicechit, es procesnele, naiv ne pata cu ne ca acaținerii, mod vera ca net, vera pe muncă, vor așa chi, vă stau țiune, dar dacă am acar chine ca ta. Este că, de gata, cum când hira vera pe muncă, voște vor veni în tac, când am dat ala ca normi schal chiriarman, vor vor vedea așa cum am învățat, de dacă am făcut iar zona din mandel, cum am avut sunt în arca acaținerii, am întâlnit asta, nu că o să am văzut calcul, vera pe muncă, dar dacă n-am făcut la mandel. Ed vorți hima, voște hima, valut halut să-l țarăci. Iscăz mame, nu e nimic să nu-i văd tot sunt țarăci, cât nu vedea vera că nici ca acația când dat ala. Եթե մտնել է ընդհանուր քաղաքացու իրավունքը խախտվել, այլ քիչ քաղաքացական դատարան ամբողջությամ կարող է վերականգնել։ Այս ժամկետի մասով ես այլ վերականգնման ինստիտուտ անկեսած չեմ պատկերացնում, եթե չգիտեմ նախարին են պաշտպանել կարծիք ունեմ իհարկե կարողանաս։ Իսկ բարոյական վերականգնումը։ Ուղղակի թե տենց իհարկե բարոյական վերականգնումը իրավական պետության հիմքերից մեկն է դնարկում։ Ուղղակի ցավոք սրտի այս կերպարանացման պայմաններում հավաստաց մի իրավիճակ, որ շատ դատավորներ ենթարկվում են զուտ էֆինքով, զուտ դրա համար պատասխանատվության միգուցե մեղքի չակերտավոր մեղքի բացակայության բնույթը չեն հասցրել։ Պարոն Ստեփանյան, վերջինը խոստանում եմ, վերջին հարցս։ Ձեր ես մի քանի անգամ ասի վերջինը, բայց անդադար ձեր պատասխանը հրավիրում է նոր միտք, նոր ցանկություն հարցի և իսկապես վերջինը։ Դուք ասում եք, որ ինձ համար ակնհայտ է և կարիք չկա պատասխանատվության, որպեսզի ես կարողանամ հասկանալ այս համակարգային իրավիճակում իմ արածը կամ չարածը ինչպես ավելի լավացնեմ։ Բայց արդյոք այս համակարգային խնդիրների պարագայում բարձրագույն դատական խորհուրդը չպիտի ճիշտ մեսի չղի ամբողջ դատական համակարգին, որ գերբեռնվածությունը կամ ծանր իրավիճակը, որում հայտնվել ենք բոլորս, արդարացում չէ առանձնահատուկ դեպքերում, երբ չկա հարգելի պատճառներ, կամ շատ հարգելի պատճառներ, այսպիսի ձգձգումներ թույլ չտալու համար։ Արդյոք սա նաև ձեր դեպքում ցավում է միակի անձամբ ձեզ է սա շոշափում ձեր խնդիրները, բայց սա նաև հնարավոր ուղերձ է ամբողջ համակարգին, որ բոլորս հետևում ենք, թե այս լարված իրավիճակում որ դատավորը ինչպես է իրագործում իր պարտքը։ Սենց ասեմ, ես եթե իմ ուժերի գեր լարումով եթե տենց չեմ աշխատել, տենց աշխատեի, ես կամ ես գործ է, կամ սրացուկ մեկ այլ գործ, էական ուրեն ավելի առաջ չէր քննվել, որտև ես չեմ գտնում, որ ինձնից կախված որևէ բան չեմ արել, որ սենց քննվել, իսկ թումա մենակ դատավորից նա կախված չէ, և իմ գնահատմամբ ես ինձնից կախված ամեն ինչ չեմ արել, որպեսզի նախ է դատականակը լինի դատականակ, ոչ թե ինչ-որ հաստատուկ, լինի հեղինակավոր, լինի պատճառաբանված, լինի հիմնավորված, այլ բանը, որ դատարանի մասնակիցներից որևէ մեկը կարող է համաձայն չի լինի։ Իմ գնահատմամբ ես դատականից դեր վարել եմ այնպես, որպեսզի դատական իշխանության հեղինակությունը բարձրանա, ոչ միայն ինձ գործը, այլ բոլոր գործերը
Եթե չկան այլ հարցեր, խորհուրդն անցնում է վարույթի շրջանակներում ներկայացված փաստաթղթերի հրապարակմանը, ներկայացվել է որոշումը բաղկացած 12 թերթից և միջնորդության հիմքում դրված փաստաթղթերը բաղկացած 17 թերթից։ Կա արդյոք կարիք հրապարակելու ապացույցներ։ Ես կարիք չեմ տեսնում, նաև իմ դիրքորոշմանից ևս 6 թերթ ներկայացրել եմ, սակայն համընկնում է ինչ որ ես ներկայացրել եմ նախարարին, միայն այնտեղ մի ժամանակացույցը 2 էջնա, որը իմանալու մեջ է։ Շատ կծված ագործի, դուք ունեք այս մասով։ Վստահում եմ, ես ոչ հասկացած չեմ, ես ներկայացված չի եղել, բայց պարոն Ստեփանյանը ներկայացրած։ Շատ շնորհակալություն։ Եվ եզրափակիչ ելույթների ցանկություն նախարարությանը։ Հարգելի խորհուրդ, ուղղակի եզրափակիչ ելույթի շրջանակներում մի դիտարկում անեմ, առհասարակ նպատակը դրած գործող քաղաքապահական պատասխանատվության ենթարկելու ծառայողին դրա հետևանքներով կարողանալ, առհասարակ նախարարության գնահատմամբ դատական համակարգի նկատմամբ վստահության վերականգնման խնդիր կա, ու առհասարակ ճիշտ է, եթե դատական ակտը ուշացվել է, առաջին հայացքից հնարավոր չի այդ դեպքում ուշացվել է, դրա վերականգնումը հնարավոր չի իրականացնել, վերականգնիչ բողոքարկման եղանակով առնվազն, սակայն մեր գնահատմամբ այն դեպքերում, երբ որ ողջամիտ չափից ավելի է կատարվում դատական ակտի գործիքնության և լուծման, ինչպես նաև դատական ակտի հրապարակման ժամկետները, ողջամիտ չափից ավելի երկար խախտումներով է իրականացվում, տվյալ դեպքերում պետք է ազդակ հղել առհասարակ դատական համակարգին, որը կարող է դրսևորվել բարձրագույն դատական խորհրդի կողմից համապատասխան որոշումների կայացմամբ, որ չպետք է շատ դեպքերում դատարանի ծանրագրության հանգամանքը որպես առիթ կամ պատրվակ օգտագործել դատական ակտերը հնարավոր ժամկետներում կայացնելուց այլ ավելի ուշացումներով կայացնելու համար, որովհետև դրա ամենա ակնհայտ ցուցանիշը նա է, որ ոչ բոլոր դատավորների դեպքերում է, որ այդ մակարդակի ու նման ծավալի 1 տարի, 1 տարուց ավելի գործիքնությունը 2 տարի ժամկետով իրականացնելու նման ուշացումները համակարգային դնույթ չեն տրվում։ Այդ պայմաններում գտնում եմ, որ խորհրդի կողմից դատավորին քաղաքապահական պատասխանատվության ենթարկելու մասին որոշումը ուղղակի ազդեցություն է ունենալու դատական իշխանության նկատմամբ առհասարակ հանրության վստահության վերականգնման համատեքստ։ Շնորհակալություն։ Եթե ավելացնելու բան չկա, ձեզ եզրափակիչ խոսքը։ Ես ճիշտ ասած, քանի որ կիրկնբերի որոշումների և ելույթով հանդես չկար, բայց կցանկանամ անդրադառնալ նախարարի ներկայացրի մի քանի դիտարկման, մասնապես հույսուն եմ, որ այդ ծառայողությունը, որ պատրվակ օգտագործվում է, ինձ չէ վերաբերում, չէ՞։ Երկրորդը, եթե վստահության վերականգնման մասին է խոսքը, ինձ չի թվում, որ դատավորին կարգապահական, իմ մասով չէի վերանակել, ինձ դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելը, դա արդյունավետ միջոց է դատական իշխանության նկատմամբ վստահությունը վերականգնման համար։ Դրա համար պետք են ինձ թվում շատ ավելի կոմպլեքս միջոցներ, ոչ թե դատավորին պատասխանատվության ենթարկել։ Եվ երրորդը, բնավ ես չեմ ցանկանում գործընկերներին սևացնեմ, որ ես մի քիչ ավելի բաներ եմ, հա, բայց եթե նշում եմ, որ համակարգային բնույթ չի կրում, ուստի բոլորս ստեղ նշել ենք, որ երկարաժամկետության խնդիր կա դատարանում։ Ինձ թվում է դրա ամեն ինչ ասված է, ավելացնելու բաներ չունեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալ եմ բոլոր կողմերին և խորհուրդ հեռանում է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու և որոշումը կհրապարակվի Սույն թվականի փետրվարի 27-ին 11:05 ժամ։